ինչի գրանց է։ Քննարկում ենք հարցահամար 31-ը։ Արցախի Հանրապետության հաշվառված եւ կամ փաստացի բնակված քաղաքացիներին 4 ամիս ժամկետով ամսական դրամական օգնություն տրամադրելու կարգը հաստատելու մասին հարցը։ Զեկուցող աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Մեսրոպ Առաքելը։ Խնդրեմ, պարոն Առաքելը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչ հարցի զեկուցումը թույլ տվեք ներկայացնել միջազգային Արցախ հայրենիքը տրամադրված սոցիալական աջակցության ծրագրերի ընդհանուր պատկերը։ Մասնապես կառավարության տարբեր որոշումներով մինչև 20 միջոցառում մենք ունենք հաստատած, որոնց մի մասը ամբողջությամբ կատարված է, մի մասը դեռ ընթացքի մեջ է։ Ընդհանուր առմամբ այդ բոլոր միջոցառումների շրջանակներում ուղիղ ֆինանսավորվել է 21.5 միլիարդ դրամ, իսկ այդքան գումար արդեն փաստացի տրամադրվել է Արցախ հայրենիքը։ Արկա ծրագրերի շրջանակներում, որոնք դեռևս ընթացքի մեջ են եւ առաջիկա օրերին կավարտվեն, մինչև 3 միլիարդ դրամի լրացիչ բյուջե ունենք, որը շարունակելու են ստանալ, այսինքն ընդհանուր առմամբ արկա ծրագրերով մոտ 25 միլիարդի ֆինանսավորում արդեն ունենք, եւ այն ծրագիրը, որը արդեն հաստատել ենք եւ այսօր կներկայացնեմ դրա կարգը, դրա շրջանակներում նախատեսվում է ընդհանուր բյուջեն 4 ամսվա համար աջակցության մոտավորապես 30 միլիարդի, այսինքն ընդհանուր առմամբ այս պահին կառավարության կողմից հաստատված որոշումների շրջանակներում Արցախ հայրենիքը տրամադրված աջակցության ընդհանուր բյուջեն հասնում է մոտավորապես 55 միլիարդ դրամի։ Բացի սրանից, նաև Արցախի մեր գործընկերների հետ համատեղ կան մի շարք միջոցառումներ, որոնք իրականացվում են Արցախի կառավարության կողմից, եւ մոտավորապես այդքան հատկացումներ նաև Արցախի Հանրապետության կառավարության կողմից իրենց կողմից իրականացվող ծրագրերի շրջանակներում կլինի, մասնապես 2021 թվականի ընթացքում Արցախում փոխհատուցվելու է կոմունալ վճարների ծախսերը որոշակի սահմանների շրջանակներում գազի, էլեկտրաէներգիայի եւ կապի գծով 6 ամիս հիմնական գործնական բիզնեսի մասով հիմնական ճյուղերում փոխհատուցվելու է եկամտային հարկ ամբողջությամբ բիզնեսի համար, սա նաեւ բիզնեսի խրախուսման է ուղված, ֆիզիկական անձանց հիփոթեքային սպառողական վարկերի մասնակի փոխհատուցումը իրականացվելու Արցախի կառավարության կողմից որոշակի գումարի շրջանակներում, նաև վերջերս Արցախի կառավարության խորհրդարանի կողմից ընդունված նաև հարկային համակարգի որոշ փոփոխություններ, որոնք նույնպես էական ազդեցություն կունենան նաև բիզնեսի խթանմանը, մասնապես եկամտային հարկը սահմանվել է 15%, շահույթի հարկը բազմաթիվ ճյուղերում դարձել է 0, փոքր բիզնես այնտեղ հաստատագրված վճարով էր աշխատում, այդ մասով հաստատագրված վճարը դուրս է եկել։ Մեր միջոցառումներով մոտ 100,000 քաղաքացի օգտվել էր առաջին միջոցառումից, որով տրամադրվում էր 68,000 դրամ օգնություն, եւ դրանից բացի տեղահանված անձանց, որոնց թիվը կազմում է մոտավորապես 35,000 քաղաքացի, յուրաքանչյուր անձի այդ թվում անչափահաս երեխաների տրամադրվել էր 300,000 դրամ աջակցություն, այդ աջակցությունից 30,000 հոգի արդեն ստացել է, մինչև 7,000 հոգի կստանա այդ աջակցությունը։ Այս մասով մենք ունենք նաև որոշակի խնդիր, որ Արցախի մեր մի քանի հազար հայրենակիցներ, ովքեր փաստացի ապրել են Արցախում, սակայն գրանցված չեն եղել այդ տարածքներում, գրանցված են եղել Հայաստանում կամ օրինակ Ստեփանակերտում, այդ խնդիրը նույնպես կարգավորված է, եւ հիմք ընդունելով միայն նրանց փաստացի բնակության վայրը, նույնպես դարձել են այս աջակցության շահառու։ Գործող հարցը, որ զեկուցեն, վերաբերվում է 4 ամիս ժամկետով ամսական դրամական օգնություն տրամադրելու կարգին, որոշումը արդեն կայացվել է, մասնավորապես Արցախի Հանրապետության բոլոր քաղաքացիներին բացառությամբ 18-ից 63 տարեկան տղամարդկանց, ովքեր չունեն հաշմանդամության խումբ, տրամադրվում է յուրաքանչյուր ամիս միանվագ աջակցություն 68,000 դրամի չափով 4 ամիս ժամկետով։ Աջակցության տրամադրումը համաձայն կարգի բաժանված է 2 մասի՝ կենսաթոշակառու 63 տարեկանից բարձր կենսաթոշակառուներ եւ հաշմանդամություն ունեցող անձին աջակցությունից օգտվելու համար դիմում գրելու անհրաժեշտություն չեն ունենա, նրանք իրենց աջակցությունը կստանան Արցախի սոցապնախարարության կողմից տրամադրվող կենսաթոշակների հետ համատեղ, իսկ process-ը նախկին միջոցառումների համատեղականորեն պարզեցված է, մյուս քաղաքացիները սկսած արդեն փետրվարի 25-ից հնարավորություն կունենան էլեկտրոնային կարգ օպտիմում ներկայացնել, եւ արդեն մարտի 15-ից սկսած յուրաքանչյուր ամիս այս աջակցությունը կստանան՝ ի տարբերություն նախորդ միջոցառման,
մենք այստեղ նաև վճարումները այս անգամ իրականացնելու ենք բանկային քարտերի փոխանցման միջոցով, որպեսզի յուրաքանչյուր ամիս դիմում գրելու և հայ փոստից ստանալու խնդիր չունենան, այսինքն այս անգամ մեկ անգամ դիմում որ կգրեն, 4 ամիս արդեն առանց որևիցե լրացուցիչ դիմումի աջակցությունը կփոխանցվի։ Ավելի պատկերավոր որ նկարագրենք այս աջակցության չափը, թե Արցախի միջին վիճակագրական ընտանիքը վերցնենք մոտ 5 հոգանոց, նաև հաշվի առնելով կենսաթոշակը մոտ 320 000 դրամ աջակցություն է տրամադրվում Արցախցի ընտանիքին, և եթե դրան գումարենք նաև այն միջոցառումները, որ Արցախի մեր գործընկերները իրականացնում են կոմունալների վարկերի փոխհատուցում, նաև կա արագ արձագանքման կարիքների գնահատման հնարավորություն այն քաղաքացիները, որոնք ունեն օրինակ սննդի կամ հիգիենայի կամ կենցաղային պարագաների կարիք, Արցախում կա նախարարությունում գործող պահեստ, նաև վերջերս համատեղ գործարկել ենք էլեկտրոնային հարտակ կարիքների գնահատման, եթե մարդիկ հրատապ ինչ-որ արագ խնդրի կարիք են ունենում, արագ արձագանքում ենք և նաև այդ խնդիրները կարգավորում են։ Այսքանով։ Շնորհակալ եմ շատ, պարոն Առաքելյան, պաստորեն Արցախի աջակցության փաթեթը մեր կառավարության կողմից այս պայմանությամբ 55 միլիարդ դրամ է։ Ավել համեցեք։ Վարչապետ, համաձայն ձեր ճանապարհային քարտեզի 2-րդ, 3-րդ, 4-րդ և 6-րդ կետերի անցած տարվա դեկտեմբերի ընթացքում Արցախի կառավարության միջոցով օժանդակության 4 ծրագիր իրականացվել, որի համար մենք փաստացի ծախսել ենք 6 միլիարդ դրամ դեկտեմբեր ամսվա ընթացքում։ Ընդհանուր թվով 14 միջոցառում նույն կետերի համապատասխան, որոնց մի մասը պարոն Առաքելյանը ներկայացրեց, իրականացվել և իրականացվում են հիմա, որոնց ինդիկատիվ բյուջեն կազմելու է 55 միլիարդ դրամ, որոնք կառուցվածքի իմաստով 3 գլոբալ խումբ ունեն իրենց մեջ. Արցախի մեր հայրենակիցների խնդիրների լուծումն է, ընթացիկ և հրատապ, ֆունդամենտալ խնդիրներին է սական հրադառնա։ Մեր զինծառայողների ընտանիքներին և վիրավոր զինծառայողներին օժանդակելու խնդիր միջոցառումներն են, որոնք 2 մասից են բաղկացած։ Ֆունդամենտալ իմաստով միջոցառումները իրականացվում են հիմնադրամի կողմից, այդ թվում մեր համաֆինանսավորմամբ որոշ չափով, բայց մենք առանցին նաև նույն շահառու խմբերի համար իրականացնում ենք միջոցառումներ, և չմոռանանք ուսման վարձը, որի համար կրթության նախարարությունը հատկացրեց բյուջե, և առաջի կիսամյակի ուսման վարձի 100% հատուցման միջոցառումն է, այսինքն 6 միլիարդ գումարած 55 միլիարդ ինդիկատիվ, և աշխատանքային խմբում մենք այս հարցերը քննարկում ենք ձեր կողմից, ձեր որոշմամբ ստեղծված, և հիմա ունենք արդեն ըստ էության ընթացիկ և հրատապ խնդիրները այս միջոցառումների ծածկույթով լուծված կարող ենք համարել որոշակի իմաստով, բայց մենք հիմա արդեն պետք է սկսենք քննարկումները տներով ապահովելու խնդրի լուծման ձևաչափերը մշակելով, և ինչ-որ պահի կներկայացնենք երևի։ Եվ հետևաբար այս պահին, որ կարող ենք 61 միլիարդ 61 միլիարդի փաթեթով մենք Արցախին աջակցության ծրագրերը արդեն ընդունվածների փաթեթն է այդքան, այո։ Բան վարչապետ, 6 միլիարդը փաստացի ծախսվել է, իրականացված ավարտված ծրագրեր են, պարոն Առաքելյանի կողմից 21 միլիարդը արդեն ուտիլիզացված մասնա, ծախսված մասնա, և այսօրվա այս մեծ միջոցառումման կարգը, որ հաստատում ենք, ենթադրում է 4 ամսվա ընթացքում ևս 30 միլիարդի ծախս։ Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ, ուզում եմ հիշեցնել, որ մենք ճանապարհային քարտեզի շրջանակներում արդեն 18 աջակցության միջոցառում ենք ընդունել, բայց պետք է նաև արձանագրել, որ 18 աջակցության միջոցառումների իրականացման տեմպերի մեջ որոշակի խնդիրներ ունենք, մասնավորապես վիրավորված զինծառայողների աջակցության ծրագիրը ոնց որ թե անհրաժեշտ տեմպով առաջ չի գնում, ուզում եմ հիշեցնել նաև, որ անհետ կորած և կերևարված մեր հայրենակիցների ընտանիքներին աջակցության ծրագիրը
Աստեղության դերևս ինչքան ես շփումներից հասկանում եմ, դերևս չի ամբողջացել, այսինքն կան շահառումներ, որոնց գումարը դերևս չի հասել։ Ճիշտ է, մեծամասնությանը հասել է, պարոն Գրիգորյան, բայց կան շահառումներ, որոնց դերևս այդ գումարը չի հասել եւ պետքա արդեն ավելի ինտենսիվ զբաղվել, որ այս խնդիրը լուծվի։ Հաջորդ հարցը, որի հետ առնչվում ենք եւ վերջին անգամ նաեւ այսօր եմ այդ թեմայի հետ առնչվել, այնտեղ կարգերի մեջ պետքա փոփոխություններ մտցնել, որպեսզի այդ աջակցությունը ավելի արդյունավետ տեղ հասնի եւ կարծում եմ կառավարության որոշումներում որոշակի կարգավորումներ պետք է իրականացնել բաշխման առումով, որպեսզի ավելի ճշգրիտ հասցեատերերին հասնի եւ այդտեղ կարևոր թերություն եմ համարում են, որ երեխաները ոնց որ թե որպես շահառու չեն հաշվառվում եւ դա գործնականում որոշակի հարցեր է առաջացնում։ Ես հանձնարարել եմ արդեն, որ այդտեղ որոշակի ուսումնասիրություն անենք եւ ըստ ամենայնի որոշակի ճշգրտումների կարիք կա։ Այնպես որ ես կարծում եմ, նաև նույնիսկ այն ծրագրերը, որոնք արդեն իրականացվում են, պետքա այդ ծրագրերը միհատել նաև գործնականում ինչ խնդիրներ, ինչ բողոքներ են առաջացնում շահառուների շրջանում, որպեսզի մենք կարողանանք այդ հարցը լուծել։ Հա, մեկնաբանեմ, որ այդ շատ կարևոր բան եք ասում, պարոն վարչապետ, այդ բողոքները մենք էլ ենք ստանում։ Ընդ որում մեր հայրենակիցները, որոնք մասնակցում են այդ նիստերին, մենք պարբերաբար փորձում ենք հրավիրել լսել նաև իրենց, և այո կամ բողոքներ, բայց տեսեք խնդիրը ինչում է, այն հրատապությունը, որը մենք, այն արագությունը, որը մենք պարտավոր էինք ապահովել նախորդ ժամանակաշրջանում և նույնականացման գործառույթները ավտոմատացված կերպով, կոնֆլիկտի մեջ են։ Այո, ճիշտ է, երեխաների խնդիրը կա, հյուրընկալության ծրագրով երեխաների խնդիրը կա եւ այլը եւ այլը, բայց եթե մենք, այո, մենք պետք է բարելավենք այս միջոցառումները, որպեսզի շահառուն ավելի ճիշտ նույնականացվի եւ կարիքը ավելի ճիշտ նույնականացվի։ Ինչի մենք դա չարեցինք մինչեւ այսօր, որովհետեւ դրա դիմաց սկսվելու են բողոքներ օբյեկտիվ, որ շատ դանդաղ ընթացքը եւ շատ դժվար է ստանալ օժանդակության գումարները, որովհետև ինչքան մենք շատ նույնականացնենք կարիքը եւ շահառուին, այդքան գործընթացը սկսում է բարդանալ եւ ավտոմատացված ռեժիմը սկսում է ավելի նվազել։ Այդ իմաստով ես կարծում եմ, մենք ճիշտ ենք արել, որ սկզբնական փուլում ավելի ընդհանրական բնույթի միջոցառումներ ենք իրականացրել, որպեսզի արագությունը ապահովենք, բայց հիմա յուրաքանչյուր հաջորդ միջոցառման մեջ շահառուի և շահառուի կարիքը, ձեր ասած, պես ավելի ճշգրիտ կնույնականացվի, որպեսզի ավելի հասցեական լինի օժանդակությունը։ Բայց ցուցակների հետ կապված մենք դեռ այսօր էլ պրոբլեմ ունենք, բայց կարծում եմ, որ մոտ ժամանակներ այդ խնդիրները կսպառվի, երբ որ վերջնական ցուցակներ ունենանք շահառուների, միջոցառումները շատ ավելի հասցեական և նույնականացված շահառուներով կլինեն։ Նկատի ունեմ ամենօրյա այդ, այսպես ասած, լավարկման թեմայի վրա պետք է աշխատել, որպեսզի մաքսիմալ ճշգրիտ լինի։ Շատ լավ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Հարգելի գործընկերներ, ես կրկին ուզում եմ անդրադառնալ Գառնան աշխատանքների մեկնարկի սեզոնին։ Մենք վերջին խորհրդակցության ժամանակ քննարկում ունեցել ենք այդ թեմայով կրկին և կարծես թե կանխատեսումները մեզ թույլ են տալիս նաև ասել, որ ջրային ռեսուրսների առումով եղանակային պայմանները գոնե այս պայդրությամբ բարենպաստ են, և ջրային ռեսուրսների կուտակման խնդիր կարծես